Բարձրաց եթերում կարևորի մասին հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես մեծ հաճույքով ներկայացնում եմ այսօրվա զրուցակցին, արևելագետ Երևանի Պետական Համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի դեկան պարոն Ռուբեն Մելքոնյանին, պարոն Մելքոնյան, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել ուսումնասիրելու։ Դե մեր համար Թուրքիայի Ադրբեջանի հետ հարաբերությունները, այսինքն մեր թուրք հարևանների հետ հարաբերությունները միշտ կարևոր են եղել անկախ կարգավիճակից, որովհետև մենք շատ բան ենք կապում դրա հետ, հա, այս կամ այն տեսակետից։ Այսօր կարծես թե շարժ կա եւ հասարակության տարբեր հատվածներ տարբեր ձև են գնահատում այդ շարժը։ Եթե ձեզ հարցնեին մեկ կամ երկու բառով, ինչպես կբնութագրեիք այս փուլը մեր հարաբերությունների, ես նկատի ունեմ երկու թյուրք հարևանների հետ էլ։ Տեսեք, երկու հարևանների հետ էլ մենք անկախությունից հետո, իսկ Թուրքիայի հետ նաև ավելի վաղ շրջանում ունեցել ենք եւ ունենք պրոբլեմատիկ հարաբերություններ։ Ցանկացած հայի համար անկախ մասնագիտությունից Թուրքիա, թուրք, Ադրբեջան եւ այլն անմիջապես ասոցացվում է պրոբլեմի հետ։ Ես չեմ ուզում ասել ատելություն, ճշտամանք, բայց պրոբլեմի հետ անպայմանորեն։ Եվ դրանից բխող նաև կարող են նել պատմական նաև մեր փաստերից, մեր ընդհանուր պատմությունից նաև բխող ճշտամանք, տարատեսակ այլ զգացողություններ, բայց եթե քաղաքագիտական գնահատական տանք, դա պրոբլեմատիկ հարաբերություններ են։ Երկրորդը, որ այդ հարաբերությունները ցավոք սրտի պարզ երկկողմ հարաբերություններ չեն, այսինքն դրանք սովորական երկու իրար հարևան երկրների հարաբերություններ չեն, դրանք մեծ քաղաքականության, աշխարհակաղակականության մաս կազմող հարաբերություններ են, որտեղ անպայմանորեն կան մեծ խաղացողներ իրենց շահերով։ Այսօր ինչ է փոխվել կամ արդյոք կա փոփոխություն, թե այսօր ինչպես կգնահատեմ, ես կգնահատեմ այսօր էլ այդ հարաբերությունները պրոբլեմատիկ, ավանդական պրոբլեմները ուրեմն շարունակում են մնալ, բայց ցավոք սրտի փոխված իրավիճակով, որտեղ Հայաստանը ամենևին շահեկան դիրքերում չի, այսինքն թուրքական ու ադրբեջանական նախապայմանները, իրենց քողարկված ու բացահայտ նպատակները Հայաստանի հետ կապված շարունակում են մնալ, Հայաստանի դիմադրելու հնարավորությունը, Հայաստանի դիմադրողականությունը այսօր իջել է, կարող ենք ասել, նվազագույնի։ Այսինքն ավանդական պրոբլեմատիկ հարաբերություններ, դրանից բխող ուրեմն աշխարհակաղակական հետևանք։ Հետաքրքիր կլիներ իմանալ կոնկրետ Թուրքիայի տեսակետից նույն կերպ են ընկալվում Հայաստանի հետ հարաբերությունները որպես պրոբլեմ։ Տեսեք, գիտեք, մեզ մոտ կա այսպիսի մի թյուր ընկալում, որ մենք Թուրքիային ֆետիշացնում ենք, Թուրքիայից վախենում ենք, եւ թուրքական պրոբլեմը, այսպես ասած, արհեստականորեն ուռճացնում ենք, այնինչ մենք Թուրքիայի համար որևէ լուրջ խնդիր չենք եւ Թուրքիան անգամ չի էլ դիտարկում Հայաստանը որպես պրոբլեմ։ Դա իրականում այդպես չէ։ Մենք Թուրքիայի համար այսպես ձևակերպը մեծ քաղաքականության շատ բաղկացիչ ու իրենց համար պրոբլեմատիկ երկիրն ենք։ Որպես Հայաստանը առանձին երկիր, եթե նայում ենք Թուրքիայի հետ մրցակցելու տնտեսության, քաղաքականության, ռազմական եւ այլն, բնականաբար մենք չենք կարող լինել մրցակիցներ, որտեղ անհավասար են ուժերը, բայց որպես մեծ քաղաքականության մի կարևոր մաս, մենք Թուրքիայի համար մնում ենք պրոբլեմ։ Ինչու՞։ Այդ պրոբլեմները ունեն մի քանի բաղադրիչներ, հա։ Առաջինը կարող ենք ասել պատմական կամ հիշողության բարդույթ։ Թուրքիան ունի բարդույթներ եւ այդ բարդույթներից մեկը կապված է հայկականի հետ, հայոց ցեղասպանության խնդիր եւ ի վերջո սահմանների խնդիր։ Մենք ինչքան էլ հիմա ասենք, որ այդ Թուրքիայի համար դա կարևորություն չունի, ու մենք չենք կարողանալու մեր պատմական տարածքները երբ վերադարձնել, բայց թուրքական, քաղաքական եւ հասարակական ընկալման մեջ այդ բարդույթը, որ այս տարածքները, օրինակ Արևմտյան Հայաստանի մի հատվածը այնուամենայնիվ վիճարկելի են, շարունակվում է մնալ։ Ես դրա որպես ապացույց ձեզ բերեմ ընդամենը 1-2 օրվա փաստ։ Տեսեք, ռուս-ուկրաինական պատերազմի շրջանակներում այս հարցը քննարկվում է նաև Թուրքիայում, Ռուսաստանի ուրեմն եւ Ուկրաինայի պրոբլեմը, եւ Թուրքիայի հիմնական
Ընդիմադիր ուժի նախագահ Տիկին Մերալ Ակշեները ազգային ժողովում հայտարարում է. Եթե մենք հիմա Պուտինին չկանգնեցնենք, ապա հաջորդ թիրախը Պուտինի լինելու է Կարսի ու Արդահանի նահանգները. Նրանք Ուկրաինան գրավելուց հետո փորձելու են հետ վերադարձնել Կարսի ու Արդահանը։ Տեսեք, մեզ համար դա պատմական խնդիր է։ 100 տարի առաջ կորցրած մեր հողերը Երևան, բայց այսօր Թուրքիայի խորհրդարանում ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարը խոսում է Կարսից ու Արդահանից։ Այսինքն սա ի՞նչ է ապացուցում, որ թուրքական բարդույթը Հայաստանի հետ կապված մնում է։ Եվ դրա համար ի՞նչ է պետք բարդույթը հաղթահարելու համար, որպեսզի Հայաստանը հայտարարի, որ չունի որևէ պահանջ, որպեսզի Հայաստանը հայտարարի, որ ցեղասպանության հարցում պահանջատեր չէ, եւ որպեսզի Հայաստանը հայտարարի, որ Արցախը ճանաչում է որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Այսինքն այն, ինչ որ մենք կոչում ենք հայտնի երեք նախապայմաններ, այդ երեք նախապայմանները այսօր էլ մնում են թուրքական օրակարգում։ Հետևաբար Հայաստանը որպես քաղաքական խնդիր Թուրքիայի օրակարգում որպես պրոբլեմ մնում է, սա մեկ, եւ ինչ վերաբերում է հասարակության, հասարակության տրամադրությունները ստուգելու տարբեր գործիքներ կան։ Ես որպես թուրքագետ այդ գործիքներից մի քանիսն էլ կարող եմ առանձնացնել, օրինակ ժողովրդական իմաստությունները, ասացվածքները, դարձվածքները, թե ինչպես է թուրք հասարակ մարդը բնութագրում հային, եւ դրա մեջ կա նաեւ ընկալման խորք։ Չէ, նույն խնդիրը մեզ մոտ է կա, մենք կարող ենք հիշել մեր դարձվածքները, չգիտեմ, ասացվածքները, թե մենք ինչպես ենք ընկալում թուրքին, եւ բնական է, որ տարբերություն կա, չէ, ինչպես ենք ընկալում թուրքին եւ ինչպես ենք ընկալում անգլիացուն։ Անգլիացու մասին մեր բանահյուսությունը կարծես շատ հարուստ չէ, բայց թուրքի մասին, թուրքից զգուշանալու մասին եւ այլն բավական հարուստ։ Հիմա նույնը կա Թուրքիայում, նույնը կա թուրքերենում, այսինքն այնպես, ինչպես մենք ընկալում ենք թուրքերին, այդպիսի պրոբլեմատիկ ընկալում կա թուրքերի մոտ, եւ հասարակական տրամադրությունը չափելու մյուս գործիքը՝ սոցհարցումներ։ Սոցհարցումները հատկապես վերջին շրջանում ակտիվացավ, բայց ես կարող եմ ելնել, ասենք, սոցհարցումներ մոտ 20 տարվա կատարվածքով, սկսած 2000-ականներ։ Այդ բոլոր սոցհարցումների ժամանակ տարբեր կազմակերպություն իրականացել։ Թուրքիայի հասարակ քաղաքացին, երբ հարցում են ով է քո թշնամին, առաջին երրակի մեջ Հայաստանն է ու հայն է։ 85 միլիոնանոց Թուրքիայի համար որպես թշնամի սոցհարցման ժամանակ առանձնացվում է Հայաստանը, Հունաստանը։ Հայաստանը մեկ լինում է առաջին տեղում, մեկ լինում է երկրորդ տեղում, բայց այնուամենայնիվ, այո, ում հետ չէր ուզենա հարևան լինել, հայի հետ, ում աղջիկ չէր տա հային եւ այլն։ Այսինքն հասարակությունը նույնպես հային ընկալում է որպես թշնամի, հային ընկալում է որպես մի ազգի ներկայացուցիչ, ում հետ ունի խնդիր։ Հիմա մենք այս ամենը չենք կարող անտեսել եւ մեր հասարակությանն ասել, գիտեք ինչ, Թուրքիայի համար մենք որևէ խնդիր չենք ներկայացնում, թուրքերն էլ ուզում են մեզ հետ բարեկամություն անել։ Ես այն տեսակետին եմ, որ Թուրքիայի հետ պետք է հարաբերություններ ունենալ, Թուրքիայի հետ պետք է խոսել, երկխոսել, պետք է խնդիրները քննարկել, բայց դա ուրիշ բան է, թուրքական վերջնագրերին ենթարկվելը լրիվ ուրիշ բան է։ Հիմա իմ պրոբլեմը այն է, որ Հայաստանը գնում է վերջնագրերին ենթարկվելու, իմ պրոբլեմը այն չէ, որ Հայաստանը գնում է Թուրքիայի հետ խոսելու։ Փոխկապակցվածությունը Ադրբեջան-Թուրքիա, նույնիսկ ասում են տանդեմը, մեր ընկալումը, որ այդ տանդեմը գոյություն ունի, որքան է իրական, չափազանցված է գուցե, կամ ընդհակառակը մենք թերագնահատում ենք այդ փոխկապակցվածությունը։ Հասկանալի է, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Տեսեք, նախկինում, մինչև կարող ենք ասել 2020 թվականը, միգուցե դա ավելի մեր տպավորությունների մեջ էր, մեր ասելով հասարակության, որ Թուրքիան եւ Ադրբեջանը դե համատեղ են գործում, տանդեմ են եւ այլ, բայց մասնագիտական շրջանակների համար կամ քաղաքական գործիչների համար ակնհայտ էր, որ դա կա, այսինքն ակնհայտ էր, որ Թուրքիան ու Ադրբեջանը շատ հարցերում համատեղ են գործում, բայց դա ավելի տեսանելի դարձավ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ Թուրքիան ուղիղ մասնակցեց։ Թուրքիայի պաշտպանության նախարարը քանիցս Ադրբեջանում եղավ, հայտարարություններ արեց։ Թուրքիայի նախագահը մասնակցեց պատերազմից հետոյի այդ զորահանդեսին։ Թուրքական բայրակտարները կարևոր դեր խաղացին, եթե չասեմ ճակատագրական։ Թուրք զինվորականները այդ ամենից մասնակցեցին եւ հասարակության համար
արդեն թուրք-ադրբեջանական միասնությունը, տանդեմը, ավելի շոշափելի, ավելի իրական դարձավ։ Առաջին պատերազմում բարակթարներ, չակերտավոր ասած, թուրքական զենք խորհրդանշող զենք չկար, բայց հիմա խոսել 44 օրյա պատերազմի մասին եւ չխոսել բարակթարի մասին չի լինի, իսկ խոսել բարակթարի մասին եւ չնկատել, որ դա թուրքական բրենդ է, դա էլ չի լինի։ Այսինքն, այսպիսի ընկալում մեկ, երկրորդ արդեն քաղաքա իրավական, հա, քաղաքական եւ իրավական ամրագրում այդ տանդեմի, մենք կարող ենք ամենադրած հայտուն օրինակ տեսնել Շուշիի հռչակագիրը։ Երբ Շուշիում Թուրքիան ու Ադրբեջանը ստորագրեցին համատեղ հռչակագիր, որով այդ երկու երկրները ըստ էության իրավականորեն ֆիքսեցին եւ երկու երկրների խորհրդարանները վավերացրեցին, որ դրանք դաշնակից երկրներ են, իրենց թիրախը նույնն է, իրենց վրա հարձակման դեպքում իրենց բանակները գործելու են համատեղ, իրենց տնտեսական նպատակները նույնն է եւ այլն, եւ այո, սա դառնում է արդեն իրավականորեն ամրագրված Թուրքիա-Ադրբեջան միասնականություն կամ Թուրքիա-Ադրբեջան տանդեմ, եւ այն կարգախոսը, որ Հեյդար Ալիևը դրել է շրջանառության մեջ, մեկ ազգ երկու պետություն, հիմա ըստ էության դարձել է, այսպես ասած, կենացային լոզունգից դարձել է իրականություն։ Դուք արդեն նշեցիք վերջնագրի կետերը, կարծես թե միակ կետերի վերաբերյալ պաշտոնապես չի ասում, որ Հայաստանը արդեն համակերպվել է, փորձում են խուսանավել, խուսափել, ամենայն դեպս առաջի դեմքերի մակարդակով չի, համաձայնություն չկա, դա Արցախի կարգավիճակի հետ է կապված։ Ըստ ձեզ այդ հարցը Հայաստանի Հանրապետության կողմից դրված է սեղանին և քննարկում են արդյոք մեր պաշտոնյաները Արցախի հարցը հենց հայ-թուրքական հարաբերությունների կոնտեքստում։ Տեսեք, նախ պետք է թույլ տաք, երբ ձեզ հետ չհամաձայնվեմ, որովհետև մեր շատ պաշտոնյաներ, այդ թվում և արտգործ նախարարը, վարչապետը և այլ, ուրեմն հայտարարություններ անում են, որտեղ նշում են, որ օրինակ Փաշինյանի հայտարարությունը մեջ բերեմ, 2016 թվականից Արցախը չուներ շանս չլինել Ադրբեջանի կազմում։ Արտգործ նախարարի հայտարարությունը, որ Ադրբեջանը ներկայացրած 5 կետերը մեզ համար ընդունելի են, իսկ 5 կետերից առաջինը այն է, որ Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը։ Եթե մենք Արցախը ճանաչում ենք որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, ապա այլ ինչ կարգավիճակի մասին ենք խոսում, այսինքն հայկական իշխանությունները շատ բաց դա ասում են ու հասարակությանը ներկայացնում են, որ դրա այլընտրանքը նոր պատերազմ է, այլ կարծեմ հենց այսօրվա կառավարության նիստում է Փաշինյանը բավական ընդարձակ այդ մասին ներկայացրեց։ Բայց եկեք նայենք թուրքական տեսանկյունից, հա, ձեր հարցին, արդյոք դա շահկապված է իրար հետ, թե ոչ։ Ակնհայտորեն շահկապված է, և Թուրքիայի արտգործ նախարարն էլ, նախագահն էլ հայտարարություններում միշտ ֆիքսում են, այսօր էլ ամենաթարմ հայտարարությունը Թուրքիայի արտգործ նախարարը բավական, այսպես, բաց տեքստով անդրադարձավ, որ մենք առանց Ադրբեջանի հետ համաձայնեցնելու որևէ քայլ չենք անում Հայաստանի հետ, և Ադրբեջանը Հայաստանին առաջարկել է խաղաղության պայմանագիր իր կետերով, եթե Հայաստանը դրան կհամաձայնվի, ապա դրանից հետո անմիջապես կկարգավորվեն հայ-թուրքական հարաբերությունը։ Այսինքն բաց տեքստով ասվում է, որ հայ-թուրքական հարաբերությունը շահկապված է հայ-ադրբեջանական հարաբերության հետ, իսկ հայ-ադրբեջանական հարաբերության առաջին ու հիմնական նախապայմանը Արցախը ադրբեջանական ճանաչելն է, այսինքն թուրքական այս նախապայմանը, որ ադրբեջանական նաև նախապայմանը, շատ բաց տեքստով հիմա դրված է մեր առջև որպես վերջնագիր, և ցավն այն է, որ մեր պետության դիմադրելու ռեսուրսները զրոյական են, այսինքն մենք ոչ ժամանակ շահելու, ոչ մանևրելու հնարություններ այլևս չունենք, և շատ հաճախ ոչ միայն պատերազմի պատճառով 44 օրը, այլև այս տարիներին իրականացված արտաքին քաղաքականության պատճառով մենք մեզ կարծես մտցրել ենք փակուղի, որտեղից ուրեմն հայանպաստ փաստաթղթով ելք ցավոք սրտի չկա այս պարագայում։ Թուրքիայի միջնորդ դերը ռուս-ուկրաինական բախման մեջ բարձրացնում է իր միջազգային պրեստիժը, ազդեցությունը։
Այո, ցավոք սրտի, այո, ինչու եմ ասում ցավոք սրտի, որովհետև Թուրքիայի դերի բարձրացումը ամենևին չի նշանակում տարածաշրջանում կայունության կամ խաղաղության աճ, որովհետև Թուրքիան ինքնին պրոբլեմատիկ եւ պրոբլեմ ստեղծող պետություն է եւ հիմա եթե բարձրանում է նրա կարգավիճակը կամ պրեստիժը, բնականաբար նա ավելի ազատ է ձեռքերը լինելու նմանատիպ, այսպես ասած, պրոբլեմներում գործելու։ Եվ տեսեք ինչ է ստացվում։ Թուրքիան մեր աչքի առաջ, մենք նաև դա պետք է ֆիքսենք, նաև որոշակիորեն սառնասրտորեն, որ մեր աչքի առաջ Թուրքիան փոխել է իր կարգավիճակը, այսինքն բարձրացել է, հա, ֆուտբոլային տերմինոլոգիայով ասած, արդեն նա այսպես ասած բարձրագույն լիգայի առաջատար խաղացող է դարձել եւ դա է նաեւ այսպես ասած պատճառներից մեկը, որ կարողանում է հակամարտող երկու կողմերին, Ռուսաստանին ու Ուկրաինային, հարթակ տրամադրել բավական հովանավորչական բանով։ Այո, այո, որ նստեք, խոսեք, բարիշեք, ես այսպես փորձում եմ ամեն կերպ ձեզ օգնել եւ այլն։ Ուրեմն, սա Թուրքիայի հետևական քայլերն էին, որ ես կարող եմ ասել 2000-ականների երկրորդ կեսից, ակնհայտ էր, որ Թուրքիան փոխում է իր քաշային կատեգորիան եւ աշխարհի հետ, ԱՄՆ-ի հետ, ՆԱՏՕ-ի հետ, Ռուսաստանի հետ խոսում է այլ լեզվով։ Եվ Թուրքիայի դերի բարձրացումը, Թուրքիայի դերակատարման բարձրացումը նաև այսօր փոփոխվող աշխարհի ամենակարևոր դրսևորումներից մեկն է։ Մենք հիմա տեսնում ենք, որ աշխարհը փոխվում է, սահմանները փոխվում են, գրված չգրված օրենքները հիմա փոխվում են, եւ այդ ամենում Թուրքիան ձեռք է բերում շատ կարևոր եւ շատ մեծ դերակատարում նշանակություն, որը անպայմանորեն պետք է ազդի մեր վրա, մեր երկրի վրա, եւ անպայմանորեն պետք է ազդի նաեւ մեր մարտավարության վրա։ Իսկ մենք պետք է հասկանանք, թե այս Թուրքիայի հետ ինչպես պետք է խոսենք, այսինքն մեր շահերը ինչպես պետք է պաշտպանենք այս ստեղծված իրավիճակում, եւ այն, որ պետք է Թուրքիայի հետ անպայմանորեն խոսել, աշխատել, դա չի քննարկվում։ Ես էլ եմ ասում, մեր խնդիրն է, որ դա լինի բանավեճ, որ դա լինի բանակցություն, դա չլինի վերջնագրիտ պարտադրանք։ Մենք պետք է այդ, այսպես ասած, հեռանկարից խուսափենք, որովհետև թուրքական վերջնագիրը դա ուղիղ համեմատական է հայկական պետականության գոյության հետ, այսինքն մի գուցե հայկական պետականություն այդ վերջնագրերից հետո լինի, բայց դա կլինի արհեստական, կեղծ, fake, ինչպես ասում են, պետականություն։ Դրա համար հիմա շատ բարդ իրավիճակ է եւ աշխարհում եւ տարածաշրջանում, եւ մեզանից որպես պետություն ու պետականություն պահանջվում է գեր ճկնություն, գեր պրոֆեսիոնալիզմ, որովհետև ամեն մի սխալը, իսկ այս իշխանությունները դրանով շատ հարուստ են սխալանելով, ամեն մի սխալը բերելու է ճակատագրական հետևանքների հիմա եւ ուրեմն մեր պետականության համար ապագայում։ Շատ դժվար է խոսել խաղաղությունից մի դարաշրջանում կամ մի պատմական շրջանում, երբ աշխարհը համարվում է աշխարհամարտի եզրին եւ շատ լարված են միջազգային հարաբերությունները եւ իսկապես ոչ ոք 100% համոզվածությամբ չի կարող ասել, թե ինչ կլինի վաղը։ Ինչն է ըստ ձեզ այդպիսի մեծ համոզմունք ներշնչում, մեր համոզվածություն ներշնչում մեր կառավարիչներին, որ իրենք շարունակում են խոսել խաղաղության դարաշրջանից, հարևանների հետ կարգավորումից եւ այլն եւ այլն, այդպես կարգախոսները նույնիսկ չեն աշխատում փոխել 20 թվականից այս բանը։ Եթե ուղիղ պատասխանեմ, ապա ոչինչ, ոչինչ չկա, որ ոչինչ օբյեկտիվ չկա, որ կարող է ստիպել այս իշխանություններին խոսել ուրեմն խաղաղության մասին, այսինքն նախադրյալները չկան խաղաղության, եթե կարելի ասել, ոչինչ կա տարածաշրջանում ու աշխարհում, խոսել հիմա խաղաղության մասին դա ինքնախաբերություն է, դա իրականությունը չտեսնել է։ Հիմա գլոբալ իմաստով խաղաղության բոլորս ենք ձգտում, մարդկությունը գոնե քաղաքակիր ձգտում է խաղաղության, բայց հիմա խաղաղության ժամանակ չէ, հիմա սահմանների փոփոխության, հիմա պատերազմների ժամանակ։ Ես կարող եմ ասել, որ միգուցե հիմա իրոք երրորդ համաշխարհային պատերազմն է, ուղղակի այլ ոճով մենք դա չենք տեսնում, որովհետև
հատվածական է, բայց ասենք, օրինակ Սիրիայում պատերազմ, ովքեր էին պատերազմում, ի վերջո իրար դեմ, չէ, երկու խոշոր բևեռներ, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, ԱՄՆ-ի դաշնակից Թուրքիան, Ռուսաստանի դաշնակից Ասադի իշխանությունը, մի խոսքով, մյուս ռեգիոններում մեր պատերազմը, հիմա Ուկրաինայում պատերազմը, սա հենց համաշխարհային պատերազմ է ստեղության, տարբեր ռեգիոններում, Լիբիայում, դրանից առաջ, մի խոսքով, պարտադիր չի, որ այսպես ասած հայտարարվի ու անմիջապես սկսվի այդ պատերազմը։ Հիմա մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի դեմ պատերազմում են ուղիղ կամ անուղակի արևմտյան շատ երկրներ։ Այդ պատժամիջոցները 21-րդ դարի պատերազմի գործիքներից մեկն է, որ արվում է Ռուսաստանի հանդեպ, նրա պատասխանները այդ երկրներին եւ այլն։ Եվ այս իրավիճակում իհարկե խաղաղության մասին խոսելը դա նշանակում է ամրագրել քո թուլությունը, դա նշանակում է հրաժարվել պայքարից։ Պատերազմները եւ այսպիսի իրավիճակները նաեւ հնարավորությունների պատուհաններ են բացում, որովհետեւ իր աղետի եւ այլնի հետ մեկտեղ նաեւ հնարավորություններ են ստեղծում, եթե ինչ-որ մի բան քանդվում է, փոփոխվում է, ապա նոր կառուցվելու դեպքում, նորը ձևավորելու դեպքում դու ինչ-որ հնարավորություններ ես ունենում, ինչ որ առաջ գնալ, հետ գնալ եւ այլն եւ այլն։ Դրա համար ես կարծում եմ այս բանաձևը, այս թեզը ոչ միայն ժամանակավրեպ է, այլև ռեալիստական չէ, կապ չունի իրականության հետ եւ ամեն դեպքում տպավորիչ էլ չէ։ Ոչ աշխարհի համար է տպավորիչ, այ եթե մտածում էին, որ ախկինում մտածում էին, որ Հայաստանի բրենդը ժողովրդավարությունը, հիմա էլ կարծեմ երբեմն նման հայտարարություններ անում են այս իշխանությունները, տեսանք, որ այդ բրենդը չոքնեց 44-օրյա պատերազմում որևէ կերպ։ Հիմա շարունակում են կարծել, որ այդ բրենդը ժողովրդավարությունն է, հիմա դրան էլ ավելացրել են խաղաղությունը, դա էլ չի ազդում ոչ մեկի, որևէ խոշոր խաղացողի եւ համաշխարհային հանրության համար դա ստեղծան ընկալելի չէ, այնպես որ կարծում եմ սխալ կարգախոս, սխալ թեզ եւ սխալ ժամանակում ընտրված։ Փորձագիտական դաշտը, մասնավորապես արևելագետները, ասենք իրանագետները, թուրքագետները, որքան ասելիք ունեն, ասենք կառավարությանը, այս փորձագետի տեսակետից, եւ որքան են լսելի։ Գիտեք, այսպես ասեմ ձեզ, նախ եւ առաջ մենք պետք է ֆիքսենք հետեւյալը, որ ճշմարիտ փորձագետների գիտությունները եւ մասնավորապես արևելագիտությունը միշտ ծառայում է պետությանը, չի կարող արևելագիտությունը մանավանդ Հայաստանում ծառայել այս կամ այն իշխանության, այսինքն ես ինչքան էլ դրական կամ բացասական տրամադրված լինեմ պահի իշխանության հանդեպ, ես չեմ կարող ասել, որ Թուրքիայում այս իրավիճակը չէ, այլ ներկայացնել, որ Թուրքիայում լիովին այլ իրավիճակ է, նույնը Իրանի դեպքում եւ այլն։ Այսինքն մեզ համար կա արևելագետի համար կա գլոբալ գերակայություն, դա պետականությունն է։ Եթե պետականությունը վտանգ է սպառնում այդ երկրներից, մենք բարձրաձայնում ենք։ Հիմա հաջորդ հարցը, լսելի եւ ոչ լսելի։ Ցավոք սրտի իշխանությունների պարագայում այս լայնախողությունը չկա։ Այսինքն իշխանությունների համար կա ընդունելի փորձագետ, ոչ ընդունելի փորձագետ, դա ցանկացած իշխանության համար կործանարար է, եթե նա միայն լսում է իրեն հաճելին, քան եթե նա միայն հրավիրում է իրեն հաճելի փորձագետին, որը նրան գովում է եւ ասում է, գիտեք ինչ, ամեն ինչ լավ է լինելու, ես չեմ ուզում փակագծեր բացեմ, բայց 44-օրյա պատերազմից առաջ նմանատիպ փակ հանդիպումներում, որին ես չեմ մասնակցել եւ չի էլ մասնակցի, բայց որից տեղյակ եմ որոշակիորեն, իշխանության եւ փորձագետների այդ քննարկումների ժամանակ փորձագետները նույնիսկ ասում էին, հենց դեկուզ բարձագույն իշխանության, որ գիտեք ինչ, Թուրքիայից ոչ միայն սպառնալիք չկա, այլև Թուրքիան շուտով փլուզվելու է, Թուրքիան փլուզվելու է եւ մենք պետք է հասկանանք, թե ինչպես ենք նի վերևից ազատագրում արևելյան Հայաստան։ Էսեք պահպանվել են նաեւ այդ ամենի գրությունները, մարդիկ փորձագետներ, նաեւ իշխանամետ փորձագետները, որոնք աշխատում են հիմա իշխանական տարբեր պետական կառույցներում, տեսեք, պատերազմից առաջ, սեպտեմբերից առաջ, օգոստոս ամսին, նույնիսկ կարող եմ ասել, այսպեսի մի շարք էին սկսել, ծաղրում էին նրանց, ովքեր ասում էին, որ Թուրքիան կարող է
ներգրավել պատերազմի մեջ, ովքեր ասում են, որ կարող է պատերազմ սկսել։ Նրանք մարդկանց, ովքեր հազանգում էին, անվանում էին խուճապիստներ։ Իրենց գրածները բոլորը պահված են, եւ այդ խուճապիստ որակած, որակավորում ստացածները ճիշտ էին, մեկ ամիս հետո սկսվեց պատերազմ, իրենք սկսեցին լռել։ Սագետները տարբեր իշխանական պետական հիմնարկներում ծմարած շարունակում են իրենց խորհուրդները երևի տալ իշխանությունների։ Վերադառնալով իմ մտքին, ցանկացած իշխանություն պետք է լսի սուր քննադատությունը, պետք է լսի, դա է նրան օգտակարում։ Մարդկության պատմությունը այդպես է, տես սկսած, չգիտեմ, Ալեքսանդր Մակեդոնացուց, պետք լսել են նրանց, ովքեր դառը, բայց ճշմարտությունն են ասում։ Այս կապը չկա, վստահորեն կարող եմ ասել, գոնե արևելագետների մի մեծ շրջանակի անունից, բնականաբար կա անդունդ, որովհետև մեզ համար ընդունելի չէ այս իշխանության գործելաոճը, որը միտումնավոր կարծես անում է անընդհատ սխալներ, այս կն նրան խորհուրդ 10-10 միևնույնն է ինքը այդ սխալները անում է, եւ ամենավերջինը ուրեմն փորձագիտական դաշտը, կարծում եմ, անկեղծ, այսպես ասած, դաշտը իր ադեկվատ գնահատականը տվել է եւ տալիս է եւ տալու է անկախ իշխանական քաղաքական կոնյուկտուրաներից, որովհետեւ, ինչպես ասացի, արևելագետների համար գոնե, վստահ եմ նաեւ այլ մեր գործընկերների համար, կարևոր են պետականության շահերը, այն էլ այս օրհասական իրավիճակում, այսինքն հիմա այնպիսի իրավիճակ է, որ չհասել ճշմարտությունը հանրությանը չի լինի, եւ իհարկե փորձագետները արտահայտվում են ավելի շատ ձեր իշխանության միջոցով, այսինքն 4-րդ իշխանության միջոցով, մամուլի միջոցով այդ հարցում ենք լավ գործընկերներ ենք իրար հետ, որովհետեւ մենք փորձում ենք մեր այսպես վերելությունը ձեր միջոցով հասցնել հարությանը, իշխանություններն էլ վստահ եմ լսում են, եւ եթե հետեւություններ անեն, լավ, եթե չանեն, ապա տեսնում ենք, թե ինչ է վերածվում։ Շնորհակալություն շատ հրակիր զրույցի համար, հավաստիացնեմ, որ մեր համագործակցությունը շարունակվելու է, որ նաեւ դա մեր հանրային դերակատարությունն է, ձեզ ամբողջ տալը եւ հնարավորություն տալը։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։